Պաշտոնանկություն է պաշտպանության նախարարությունը սպասում են ավելի բարձրաստիճան պաշտոնյաների գլխավոր շտաբում։ Ոչ, ոչ։ Պարտոն են ազգային ժողովում ստեղծված ապրիլյան պատերազմի հանգամանքները քննոքնից հանգամանքնի ազգաժողովում ձեզ հրավիրել են որպեսի դերևս ոչ իսկ խոսում են մամուլում տարածվել էր որ այդ ազգաժողովի աշխատանքների արդյունքում պաշտոնական նախարարությունում պաշտոնանկություններ են սպասում եւ որոշակի այսպես խնդիրներ կա խոսվում է ազգաժողովի իր աշխատանքները կավարտի կտեսնենք արդյունքների արդյունքներից ելնելով որոշումներ կկայացվեն։ Դուք հետևում եք ձեզ հայտնի այդ ազնաժողովի աշխատանքների արդյունքները։ Որոշակի այո։ Բացահայտում են։ Բավարարում են ձեզ նաև։ Մենք դեռևս տեղեկություններով ենք հագեցնում ազնաժողովի աշխատանքը։ Բավարարում են այդ ազնաժողովի աշխատանքը։ Ազնաժողովի աշխատանքը արդյունավետ է այս պահին, որովհետև այն տեղեկությունները, որոնք որ իրենք ստանում են, կարծում են, որ բավարար են լինելու եզրակացություններ անելու համար։ Ցավոտ անակնկալներ լինելու են։ Ցավոտ ոչ։ Որտեղ մտահոգիչ փաստեր համենայն դեպքում հայտ են եկել նման հայտարարություն։ Այդ մտահոգիչ փաստերի վերաբերյալ դեռևս 2016 թվականին սկսած հաղորդակցության մարմինները շատ մեծածավալ աշխատանք են կատարել։ Հնարավոր է քրեական գործեր հարուցել։ Այդ ամեն ինչ հնարավոր է, բայց ես այս փուլում չեմ կարող հանձնաժողովի ազնաժողովի աշխատանքը նրա համար չի կատարվում, որպեսզի քրեական գործեր հարուցվի։ Նորմալ է։ Դրամատրությունները բարձր, ամեն ինչ նորմալ է։ Պարոն Տոնոյան, իսկ ազգային անվտանգության տնօրենի կողմից հայտարարելը, հա, որ քաղաքական գիծը իրենց այնպես չի գնում, այսինքն իր պետական ճարտարապետության, անվտանգության ճարտարապետության տնօրենը իմ ընկերն է, իմ գործընկերն է, մենք բավականին տարի ու կես շատ սերտ համագործակցել ենք, ես կթողնեմ բոլոր մեկնաբանությունները իրեն։ Բայց ուզում եմ ասեմ, ուժային, որպես դուք եք ուժային կառույցի ղեկավար, քաղաքականությունը ձեր խնդիրն է, թե ձեր ուժային պաշտպանության խնդիրն է, հա, նաև դուք եք ուժային կառույցի ղեկավար եք։ Ես պաշտպանական քաղաքականության համար անմիջապես պատասխանատու եմ։ Ոչ, ոչ։